Բարի եք, եթերում ուրվագիստն է, ես Պետրոս Ղազարյանս, հեռուստատողներ, երեք տեղեկություններ տարածվեցին մամուլին, որ Թուրքիան չեղյալ է հայտարել Գալիպոլի ճակատամարտի 100-ամյակի միջոցառումները, դուք գիտեք, որ Թուրքիան դա արել է ցեղասպանության 100-ամյակի կարծես թե ընդդեմ եւ օրը հենց ապրիլի 24-ին է նշանակել, հրավիրել է 100-ից ավելի պատվիրակներ եւ մի տեսակ Հայաստան-Թուրքիա մրցակցություն է գնում եւ աշխարհը կարծես թե կանգնած է ընտրության առաջ, եթե դու գնում ես Թուրքիա, ապա ցեղասպանության հանդեպ մի վերաբերմունք ունես, եթե գալիս ես Հայաստան, լրիվ այլ։ Այս լուրերը, ասես, չհերկվեցին, չհաստատվեցին, այնուհետեւ ոչ պաշտոնապես նաեւ հերկվեցին, որ Թուրքիան չեղյալ է հայտարել այս միջոցառումները։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վարկյաններից հետո ապրիլի 24-ին ընթարաշ մենք կզրուցենք արտաքին գործերի փոխնախարար Շավարժ Քոչարյանի հետ։ Այսպես, հերոստատողներ, այսօր մեր հյուրը արտաքին գործերի նախարարի տեղակալ Շավարժ Քոչարյանն է։ Բարի եկո, պարոն Քոչարյան, շնորհակալություն մեր հյուրը ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, լուրեր տարածվեցին, որ Թուրքիան չեղյալ է հայտարել ապրիլի 24-ին իր հայտնի միջոցառումը, հետո հերկվեցին, բայց էլի ոչ պաշտոնական։ Դուք սրա մեջ ինչ-որ տրամաբանություն տեսնում եք, թե սա լրատվամիջոցների, այսպես, ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի հետևանք է։ Ну, իրականում իհարկե հերկող է եղավ Թուրքիայի արտգործ նախարարությունը, այսինքն դա արդեն պաշտոնական։ Բայց էլի աղբյուրների համաձայն, այսպես է։ Ճիշտ է։ Բայց խնդիրը հետևյալում է, դա ցույց է տալի մտածումը ընդհանուր առմամբ։ Ի տարբերություն այն մտածման, որ ունի հայությունը ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա նկատմամբ, Թուրքիայում այդ Գալիպոլի օրը ոչ թե ներքին էյություն է, ոչ թե պահանջ է, այլ ավելի շատ քաղաքականություն, քաղաքական, քարոշական մի մեկնարկ է։ Եվ պատահական չի, որ զարմանալի չէ լինի, եթե այդպես լիներ։ Այսինքն իրենց համար կարևոր է ոչ թե ինքնին այդ օրը նշելը, այլ իրենց համար կարևոր է քանի երկրի ղեկավար կլինի այդ միջոցառումներին։ Ну, ի տարբերություն Թուրքիայի, ցանկացածայի համար, անկախ նրանից, որտեղ ինքը այդ պահին գտնվում, կա որևէ մեկը կողքը, որը կարող է կիսել իր ցավը, այդ օրը նշվում է, անկախ որևէ բանից, ну, առավել ևս հայկական պետության համար։ Պարոն Քոչարյան, կարելի ասել, որ մենք մտել ենք մի տեսակ մրցակցության մեջ։ Այդ ապրիլի 24-ի օրը Հայաստան-Թուրքիա, ով ուր կգնա, որտեղից ավելի շատ պատվիրակություն կլինի, կնշանակի այդ երկրի ճշմարտությունը աշխարհը ավելի շատ է ընդունում։ Հայաստանը մրցակցության մեջ չի մտել։ Բայց այդպես է դառնում ակամայից։ Մրցակցության մեջ է մտել Թուրքիան։ Հայաստանը անկախ նրանից, ինչպիսին կլինեն Թուրքիայի քայլերը, կտեղափոխեր ինքը Գալիպոլի օրը ամպարկեշ ձևով հենց ամսի 24-ին, թե ոչ, միևնույն է մենք նշելու ենք այդ զոհերի հիշատակի օրը, միևնույն է մենք հրավիրելու ենք արտասահմանյան պատվիրակություններ, դա բնական է։ Այդ Թուրքիայի դեպքում ինքը փորձեց առաջացնել մրցակցություն այդ երկու իրադարձությունների միջև, եւ իր համար դա շատ անհաջող քայլ էր, անհաջող էր մի շարք միջոցառումներով։ Տեսեք, Գալիպոլի ճակատամարտը, մարդիկ զենքը ձեռքին կռվում էին, կարևոր չի ով էր ստեղ ճիշտ, ով էր սխալ, բայց դա պատերազմ էր, եւ տեղի էր ունենում ռազմական գործողությունների համար խաղի համաձայն, այո, օրինակի համար բազմաթիվ հայեր զոհվել են երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, թե խորհրդային բանակում, թե տարբեր պետություններում պայքարելով ֆաշիստական զորքերի դեմ, եւ մենք մի կողմից ցավ ենք ապրում այդ նահատակների համար, մյուս կողմից դա մեր հպարտությունն է, որովհետև զենքը ձեռքին մարդիկ պայքարել են հանուն համամարտկային արժեքների, իսկ տեսեք ստեղ լրիվ այլ իրավիճակ է, անզեն մարդիկ, որոնք պետական քաղաքականությամբ կոտորվում են, սա լրիվ այլ իրավիճակ է, ստեղ եւ ցավ է, ստեղ եւ ցասում է, ստեղ եւ արդարացի վարդովմունք է, լրիվ տարբեր իրադարձություններ, որը Թուրքիան փորձում էր նույնականացնել, այսա է իրենց ամբարկեշ քայլը, որ իրենք դիմեցին, եւ ես պատահական չի, որ ֆիքսում են, դա իրենց համար շատ անհաջող քայլ էր, դրանով իրենք էլ ավելի սրեցին ուշադրությունը ապրիլի 24-ի այդ 100-ամյա տարելիցի հիշատակի օրվա նկատմամբ, անկախ նրանից
այս կամ այն պետություն կուղարկի, այնտեղ պատվիրակություն չի ուղարկի, բայց դա էլ ավելի սրեց հենց այն պատասխանատվությունը, որ ունեն ներկայիս Թուրքիայի իշխանությունները առերեսվելու սեփական պատմության հետ եւ պատասխան կրում։ Պարոն Քոչյան, մենք հետ կանչեցինք արձանագրություններ ազգային ժողովից, բայց ստորագրությունը փաստաթղթի տակից չեն քանել։ Սա հոգեբանական քայլ է, թե նաև իրավական։ Սա իրավական քայլ է, իրականում ոչ թե ստորագրություն հետ կարելի է կանչել, մեր օրենքը դա չի ասում, ասում է կարելի է գործընթացը, գործընթացը չերյալ հայտարարել, իրականում դա ևս մեկ քայլ է, որ հնարավոր է անել։ Այն ինչ որ կատարվեց մեր կողմից, այն ինչ որ նախագահը իրականացրեց, այսինքն արձանագրությունները, որոնք գտնվում էին ազգային ժողովում եւ որևէ գործողություն չեր կատարվում կապված հենց Թուրքիայի կողմից այդ գործընթացը կասեցնելու հետ, ի պատասխան Հայաստանի Հանրապետության նախագահը ևս կասեցրեց այդ գործընթացը, մեր համար անտրամաբանական էր պահել այդ արձանագրությունները ազգային ժողովում, երբ որ գործողություններ չկան։ Դե ինչու ենք այս կան ժամանակ պահում։ Հիմա կպատասխանեմ։ Ի տարբերություն Թուրքիայի, որի համար դա սովորական է, ես դա ցիտել եմ, նորից կցիտեմ, իրենց արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Մերջյանը բաց հայտարարեց, ինչ տարբերություն ու դարագում են գտնվում այդ արձանագրությունները, իմ թե կառավարության, միևնույն է, որևէ քայլ չի արվում, իրենց համար դա սովորական է, մեր համար ոչ։ Հաջորդ հարցը, ինչու դա հիմա արվեց, որովհետև արդեն պահը հասունացել էր մի ազդանշան ուղարկելու թե Թուրքիայի իշխանությունների, թե միջազգային հանրությանը, բոլոր այն պետություններին, միջազգային կազմակերպություններին, որոնք շահագրգիռ են, որպեսզի հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվեն, դա ազդանշան էր, որ այլևս Հայաստանի Հանրապետությունը չի կարող հանդուրժել այն աղավաղումները, այն ժխտողականությունը, որը իհարկե նոր կերպարանքով, նոր փաթեթավորմամբ փորձում են առաջ մղել Թուրքիայի իշխանությունները, եւ դրա վերջին արտահայտությունը հենց Գալիպուլի ճակատամարտի այդ նշման օրը, ապրիլի 24-ը վերապոխելն էր։ Սա այս ազդանշանն է։ Մյուս կողմից հենց այն հանգամանքը, որ միայն հետ է կանչվում ազգային ժողովից, խոսում է նրա մասին, որ Հայաստանի իշխանությունները, ինչպես ի սկզբանե անկեղծորեն տրամադրված էին, որ այդ հարաբերությունները կարգավորվեն առանց նախապայմանների, այդ նույն մտադրությունը ուժի մեջ է։ Պարոն Քոչյան, ընդունվեց ցեղասպանության 100 տարեցի համահայկական հռչակագիրը եւ այն շատ դուրս բանավեճի առիթ հանդիսացավ, մենք վաղուց չենք տեսել, որ ամենաբարձր մակարդակով նախագաները բանավիճեն եւ խոսեն, Տեր Պետրոսյանը սկզբունքային հոդվածով հանդես եկավ եւ ընդեր մի քանի հարցադրումներ է անում հետաքրքիր։ Տեսեք, առաջինը, այդ փաստաթուղթը ներկայացված է համայն հայությանը ներկայացնող ինչ որ մի կառույցի կողմից, հա, որը Տեր Պետրոսյանը ասում է եւ տրամաբանորեն չունի իրավական ուժ։ Հիմա դա այդպես բարեհոգեբանական փաստաթուղթ է, պարոն Քոչյան, թե դա պետաիրավական փաստաթուղթ է, որտեղ սրանք լրիվ այլ պատասխանատվություն եւ պարտավորություններ են ենթադրում պետական կառույցների համար, ինստիտուտների համար եւ այսպես։ Սա իրավական ուժ ունեցող փաստաթուղթ է, թե սա բարեհոգեբանական փաստաթուղթ է։ Նախ արձանագրեմ, որ դա ասում է հայոց համազգային շարժում հուսակցության ժամանակին ղեկավարը, հանրաքվիչ էր եղել, որպես դա կոչվի հայոց համազգային շարժում, բայց դա մի կողմ թողնենք։ Տեսեք, ինքնին այդպիսի հրճակագրի ընդունումը իրոք բացառիկ է, այդ հրճակագրի տեքստի վրա աշխատել են ներկայացուցիչներ եւ պետական, լինի դա Հայաստանի Հանրապետություն, լինի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, բոլոր հուսակցությունների ներկայացուցիչներ, կրոնական կազմակերպությունների, տարբեր հասարակական կազմակերպությունների, այսինքն այդ առումով այդպիսի ներկայացչական մարմին դժվար է պատկերացնել։ Հիմա հրճակագիր ինքնին կոչվում է համահայկական հրճակագիր, հենց ելնելով այդ հանգամանքից, խնդիրը հետևյալում է, դա գիտեք ինչ, դա իրավական սոսկ, իրավական փաստաթուղթ չի, որը պահանջում է, որպեսզի լինի որոշակի կանոնակարգված ընդունում այդ փաստաթուղթը։ Իրավական փաստաթուղթ չի։ Դա իհարկե սոսկ իրավական
հաստատուկ չի, որ իր հետևից, այսինքն պարտադիր իրավական ուժ ունի, քայլեր է ենթարկում ավելին։ Եթե դու դրան չես ենթարկում, ապա դրա համար ինչ է ասում։ Այսինքն դա բարոյական փաստաթուղթ է, պարոն։ Գիտեք ինչ, դա քաղաքական փաստաթուղթ է, ավելի շատ։ Քաղաքական փաստաթուղթ է, կարող եք ասել եւ բարոյական փաստաթուղթ, բայց մաքուր որպես իրավական փաստաթուղթ այն ինչ այլ ընդհացակարգեր ունի։ Բայց իր նշանակությամբ չափազանց կարևորագույն փաստաթուղթ է։ Երկրորդը, երբ որ մենք խոսում ենք, որ այդպիսի լայն ընդգրկում կար, տարբեր քաղաքական ուժերի, հասարակական ուժերի, հայության տարբեր շերտերի ներկայացուցիչների, ապա բնական է, որ ինքը իր մեջ պետք է պարունակեր որոշակի սինթեզ տարբեր մոտեցումների։ Եվ բնական է, այդ մոտեցումներում կարող են լինել նաև իրամերժ մոտեցումներ, բայց իրականում դա որոշակի կոնսենսուսային փաստաթուղթ է, որը ինքնին էլի բացառիկ է։ Տվյալ պարագայում այդպիսի փաստաթուղթ ձևավորվել է, եւ ասում եմ, սա աննախադեպ է եւ չափազանց կարեւոր է։ Դե պետության ասում են, որ հայության անունից որևէ մարմին մանդատ չունի խոսելու համայն հայության, եւ ճիշտ կլիներ, որ սա լիներ պետական փաստաթուղթ, խոսային նախագահի ինստիտուտը, Արցախի նախագահը։ Պետական փաստաթղթեր կան, դա եւ հրճակագիրն է Հայաստանի Հանրապետության անկախության, դա սահմանադրությունն է եւ այլն եւ այլն։ Հիմա խոսքը վերաբերում է այլ փաստաթղթին։ Խոսքը վերաբերում է այն փաստաթղթին, որի մշակմանը մասնակցում են բոլոր եւ Սփյուռքի կառույցները, ներկայացուցիչները եւ երկու հայկական պետության, դա չէր կարող լինել մեկ պետության փաստաթուղթ։ Լրիվ տարբեր են նպատակները։ Այլ բան, եթե նպատակ կա, այսպես ասած, արհամարել այն, ինչ որ Հայաստանի Հանրապետությունից դուրս է եւ սոսկ Հայաստանի Հանրապետությունը ձևավորել տեսակետ, դա լրիվ այլ խնդիր է, դեպքում դա կլներ պետական եւ պետք էր անցներ պետական ընդհացակարգեր։ Տվյալ պարագայում որակապես այդ ճիշտ է, բայց համաձայն եք, պարոն Քոչյան, մյուս կողմից էլ դուրս է գալիս, որ սա ինչ-որ հասարակական կազմակերպության նման մի բան է, եւ ասել, որ ավելի բարձր ներողություն, դա շատ ավելի բարձր, շատ հայեր կան ավելի այդքան իրավական ստատուս չունի, բարձր է, որ գիտեք ինչ, բազմաթիվ փաստաթղթեր կան, որոնք մի կողմից իրավական ստատուս չունեն, բայց մյուս կողմից իրենց ազդեցությամբ շատ ավելի լուրջ ազդեցություն են թողնում պետության ապագայի համար, միջազգային հարաբերությունների ապագայի համար, քան որևէ սոսկ իրավական փաստաթուղթ։ Դե տեսեք, օրինակ, ստեղծ ինչ խնդիր է ծագում։ Արգոս նախարարությունը մշակում է քաղաքականություն։ Հիմա այս հռչակագիրը պետք է դրվի արտաքին գործերի նախարարության քաղաքականության հիմքում, թե ոչ։ Չի կարող հաշվի չառնվել։ Դա օրինակ դա ի՞նչ է նշանակում հաշվի չառնվել։ Եթե ինքը իրավական չի, դուք Պետրոսյան, եկեք արձանագրենք։ Առաջինը, չի կարող հաշվի չառնվել, երկրորդը՝ ուղղակի կապ դնել էլի սխալ է։ Դեպքում ես չհասկացա, հիմա դրվելու՞ է, չի դրվելու։ Ինչ։ Այդ փաստաթղթում դու գիտեք դրույթներ, հա, Վուդրո Վիլսոն, Սևերի պայմանագիր եւ այլն։ Փաստաթուղթը արձանագրել է բոլոր այն իրողությունները, որոնք արկա են եղել, դու արձանագրել ես։ Իսկ ինչու Վուդրո Վիլսոնը չի եղել։ Սևերի։ Ես բան չասեցի։ Ընդհանրապես արձանագրվել է։ Սա մի արգոս նախարար, դուք ասում եք, սա ամենա հայման հայության իղձն է ձևավորված, հա։ Այդ հայման հայության ես նորից արձանագրեմ, ես ասում եմ, ընդհանրական փաստաթուղթ կոնսենսուսային մոտեցում է այն բոլոր մեր ազգային այս կարևորագույն խնդրի շուրջ, այն տարբեր մոտեցումների, որոնք կան, որը արտահայտվել է այդ փաստաթղթում, որի հիմնական իմաստը այն ամենանի հետևյալն է. ցեղասպանության հարցի շուրջ ամբողջ ցանկացած հայ, անկախ իր այս կամ այն մոտեցումներից, բոլորը պատրաստ են եւ պայքարելու են հանուն արդարության։ Բայց բացի արգոս նախարարության, ես ճիշտ հասկացա։ Ինչու՞։ Որտեղ դուք ասում եք, սա մի քաշի կառնենք, բայց ոչ մի արժեք չի դրվելու մեր հիմքում։ Մի ռոպեկներ եք արգոս նախարարության եւ ընդհանուր արգոս Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնասյուներից մեկը դա նա է, որպեսզի այդ թվում նաև արդգործ նախարարությունը իր բոլոր ջանքերը ներդնի ցեղասպանության ճանաչման հարցում։ Ես հրճակագրի մասին, պարոն։ Իսկ ես խոսում եմ նրա մասին, Պետրոսյան։ Դրվելու է քաղաքական։ Նորից Պետրոսյան, ես խոսում եմ նրա մասին, որ ցեղասպանության ճանաչումը եւ դատապարտումը եւ ավելին պայքարը, որպեսի կանխարգելվեն ապագայում ցեղասպանություններ, դա Հայաստանի Հանրապետության արդգործ նախարարության հիմնական ուղություններից մեկն է այդ տեսակետից
եթե նույնիսկ այդ հրշեղի գիրը չլիներ, միևնույն է այդ ուղությունը շարունակվելու։ Դրա համար չի կարելի իրարից դակտել։ Համահայկական հրճակագրի մասն եմ ասում, պարոն Քչյան։ Դա դրվում է մեր արտաքին քաղաքականության հիմքում, որպես դոկտրին, որպես ուղեցույց, որպես քաղաքական ծրագիր, որ պետք է անի արտգործնախարարությունը, թե ոչ։ Այն հիմնական ուղղվածությունը, որ ունի այդ հրճակագիրը, առանց այն էլ դրված է մեր արտաքին քաղաքականության հիմքում։ Եվ այնտեղ չկան որևէ դրույթներ, որոնք հակասում են այսօր վարվող Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությանը և Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը այդ հրճակագրից հետո էլ ավելի ուշքին պետք է շարունակի այդ ուղությունը։ Ակնհայտ կամ, պարոն Քոչյան, երբ որ մենք ստորագրում ենք արձանագրություններ, որտեղ գրված է, որ մենք ճանաչում ենք ժամանակակից Թուրքիայի սահմանները, և ընդունում ենք հրճակագրի բան չկա գրված։ Նո, մենք ճանաչում ենք Թուրքիան, չէ՞։ Ներողություն, այնտեղ գրված է միջազգային իրավունքի համաձայն։ Այո, ժողովրդի Թուրքիայի սահմաններն է։ Միջազգային իրավունքի համաձայն, այդ որ պայմանագրի համաձայն։ Իսկ այստեղ մենք գրում ենք Սևր և պահանջատիրություն և Վուդրով Վիլսոն, համաձայնվեք, որ դրանք ակնհայտ իրավական և իրար լսենք։ Եթե արձանագրությունը ֆիքսում է միջազգային իրավունքի համաձայն, այդ որ միջազգային իրավունքի փաստաթուղթն է, որը ֆիքսում է դա։ ՄԱԿ-ի կանոնակարգով ընդունված սահմանը։ Ներողություն, ՄԱԿ-ի կանոնակարգը երբևիցե չի անդրադարձել որևէ կոնկրետ սահմանին, այն էլ մեր տարածաշրջանի կամ Հայաստան-Թուրքիա կամ Հայաստան-Ադրբեջան և այլ և այլ։ Դուք կարող եք հիշատակել Ղարսի պայմանագիրը, բայց Ղարսի պայմանագրի մասին հիշատակում արձանագրություններում չկա, և դա պատահական չի։ Դա իրոք Թուրքիայի երազանքներ բանակցությունների ժամանակ։ Այսինքն Հայաստանը հիմա չի ճանաչում Թուրքիայի սահմանները։ Ես նորից եմ խնդրում եմ։ Խնդրեմ։ Դա իրենց երազանքներ, որպեսզի արձանագրություններին ֆիքսվի Ղարսը, որը չի ֆիքսվի։ Դա էական է, և ես պետք է արձանագրեմ հետևյալը. Այստեղ կա երկու տարբեր մոտեցում. Այն պատկերացումը, որ ունի հայությունը, և այն պատկերացումը, որ ունեն Թուրքիայում, շատ ուշեր։ Եվ այդ նույն հարցում, երբ որ ասվում է, որ տեսեք, դուք այս արձանագրություններով ըստ էության ճանաչում եք ներկա սահմանը։ Հիմա ես ձեզ բերեմ ճիշտ հակադիր մոտեցում, որը հնչել է Թուրքիայի ազգային ժողովում, երբ որ այսօրվա վարչապետ, այն ժամանակվա արտգործնախարար Դավութոգլուն ներկայացնում էր այդ արձանագրությունները։ Իրենց կուսակցություններից մեկի ղեկավար, հայտնի Դենիս Բայկալը, ուղղակի հայտարարեց, այսինքն չեք անում, դուք չեք արձանագրել այս ներկա սահմանը, ակնհայտորեն արձանագրությունները հղում չեն կատարում Ղարսի պայմանագրի վրա, այսինքն սահմանի լինելիությունը որտեղ է բաց է մնացել, սա էլ նրանց քննադատությունը։ Դրա համար, Պետրոսյան, երբ որ դու փորձում ես ինչ-որ բաներ հստակեցնել, սա այն դեպքն է, որ առաջ շարժվելու համար պետք չի հստակեցում։ Մենք ունենք մեր մոտեցում, իրենք իրենց։ Խնդիրը կայանում է հետևյալում, որն է նպատակը։ Եթե նպատակը կայանում է նրանում, որ որևէ հարց բերել այնպիսի հստակեցման, որից հետո անհնարին է խոսել կարգավորման մասին, ապա կարելի էր այդ ճանապարհով գնալ, բայց ի սկզբանե մեր հայկական կողմի մոտեցումը, Հայաստանի Հանրապետության նախագահի մոտեցումը նրանք այլ է եղել։ Դա անկեղծորեն փորձել, չնայած բոլոր տարբեր մոտեցումների, հակասությունների, այդպիսի դաժան անցյալի, այնուամենայնիվ, քանի որ աշխարհագրորեն մենք դատապարտված ենք իրար կողք ապրելու, փորձել քայլ առ քայլ կարգավորել հարաբերությունները, բայց դնել պատասխանեցի, ես պատասխանում եմ, Հայաստանը ճանաչում է Թուրքիայի սահմանները, ես շատ պարտ եմ հստակ պատասխանեցի, ես շատ պարտ եմ հստակ պատասխանեցի, եթե ցանկություն կա, որպեսզի կարգավորում չլինի, կարելի է ցանկացած հարց բերել մինչև վերջ, ու այդ դեպքում առաջընթաց չլինի։ Հիմա ես նորից եմ ասում, նորից եմ ֆիքսում, որ մեր նպատակը, Հանրապետության նախագահի նպատակը եղել է նրանում, որ չնայած տարբեր մեկնաբանությունների, տարածությունների, ծանր այդ դժվարին անցյալի, փորձել շարժվել առաջ կարգավորման հարցում առանց նախապայմանների։ Նորմալ է, հիմա իմ հարցին, պարոն Քչյան, Հայաստանը ձեր հարցը Թուրքիայի սահմանները ճանաչում է, թե ինչի՞ չէ։ Դուք ո՞նց եք պատկերացնում։
Ես չգիտեմ, ես փոխարկուս նախ դուք պաշտոնյա եք, ես լրագրող եմ։ Իմ պատկերացումները էական չի։ Ճանաչելու համար պետք են դիվանագիտական հարաբերություններ։ Դիվանագիտական հարաբերություններ, քանի որ չկա, խոսել սահմանի մասին անհնարին է։ Իսկ այսինքն չեն ճանաչում ենք Թուրքիայի տարածքը։ Ներողություն, եթե չկա դիվանագիտական հարաբերություններ, ինչի մասին։ Դե շատ եկնեմ չէ, բայց մենք ճանաչում ենք, չենք։ Ներողություն, դրա համար։ Դա պարտադիր պայման չի։ Դրա համար նորից արձանագրությունները երկուսն էին։ Մեկը դիվանագիտական հարաբերություններ ճանաչելու մասին, հաստատելու մասին, մյուսը ուրեմն հարաբերությունները կարգավորելու մասին։ Դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին արդեն պետք է անդրադառնալ սահմանին, եւ այդտեղ ֆիքսված է։ Ճանաչում է սահմանը համաձայն միջազգային պայմանագրերի։ Մի ռոպե, ես երբ որ կներեք, հարցերը կապ չունի։ Ես կանչու ես քո այստեղ խոսում ասա Սևրի այո եւ Ուդրո Վիլսոնի պահանջատվության մասին։ Ես ուզում եմ հասկանալ, այսինքն մեր պետությունը չի ճանաչում Թուրքիայի տարածքային ամբողջականությունը եւ դնում է Սևրով նախանշված Վիլսոնի իրավարարակտով այդ խնդիրները, թե այնուամենայնիվ սա բարոհոգեբանական է, մենք ճանաչում ենք, սա Թուրքիայի հարց է։ Մեր պետության մոտեցումը հստակ արտահայտված է ներկապումում արձանագրություններով, որոնք ստորագրված են, ոչ ավել, ոչ պակաս։ Որպեսզի մենք կարողանանք առաջ շարժվենք, դա արձանագրություններն են։ Ես առաջ շարժվելու մասին չեմ խոսում, պարոն։ Արձանագրություններ։ Այդ մենք ունենք տեսակետ այդ մասին։ Մենք շատ հստակ ունենք տեսակետ։ Մենք ինչը։ Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Չի կարելի խոսել ճանաչելու մասին, քանի չկա դիվանագիտական հարաբերություն։ Կլինի դիվանագիտական հարաբերություն, համաձայն արձանագրությունների կունենանք, այնպես որ։ Այսինքն դիվանագիտություն չունենք։ Ունենք եւ դա արձանագրություն։ Եթե ունենք, ապա ճանաչում ենք, թե ոչ։ Նորից եմ կրկնում, ճիշտ այնպես, ինչպես գրված է արձանագրություններում։ Ճանաչում ենք համաձայն այն միջազգային իրավունքի կամ փաստաթղթերի, որոնք առկա են։ Այդքան բան։ Ոչ ավելին։ Հասկացա։ Իսկ դրա մեկնաբանությունը նույն ձևի Դենիս Բայկալն է ընդ փորձում մեկից հասկանալ։ Դե թող փորձի հասկանալ։ Շնորհակալություն հայմատության։ Չէ, ներողություն, ես ինչու եմ դա բերում, ոչ թե այն պատճառով, այլ ուղղակի նորից եմ կրկնում։ Շատ էական է նմանատիպ նույն հարցերում հասկանալ այն էլ արտգործնախարարության ներկայացի համար։ Ես չեմ շեղվի երբեք այն նպատակից, որը մենք դրված ունեցել ենք եւ որին անկեղծորեն ձգտել ենք։ Ես շատ պարզ բան եմ ուզում հասկանալ։ Ես հասկանում եմ, շատ պարզ կարելի է ցանկացած հարց շատ պարզ տնել եւ վերել նրան, որ Թուրքիայի հետ մենք հարաբերությունների համար ինքներս սկսենք նախապայմաններ առաջ քաշել, մենք դրա կողմնակիցը չենք։ Դրա համար ես ինձ թույլ չեմ տա խոսել այսօր նախապայմանների լեզվով, ու մենք երբևիցե դա չենք արել։ Այս ամբողջ գործընթացի ընթացքում Թուրքիան անընդհատ խոսել է նախապայմաններով, եւ մենք միշտ եղել ենք անկեղծ, որովհետեւ առաջ շարժվելու համար դրված էր մեկ դրույթ առանց նախապայմանների։ Մենք ազնվորեն դա պահպանել ենք, եւ այնքան ժամանակ կպահպանենք, քանի այդ հեռանկարը վերջնականապես կփակվի։ Փակվելուց հետո մենք այնքան նախապայմաններ ունենք, դրանք արդեն նախապայման չեն լինի, դրանք արդեն կլինեն արդարացի պահանջներ։ Այդ արդարացի պահանջները մենք երբեք չենք հնչեցնի եւ չենք հնչեցնի։ Բայց քանի մենք տեսնում ենք այդ հեռանկարը։ Պարոն Քոչյան, Ղարաբաղի մասին շատերը ֆիքսում են, որ Ղարաբաղյան բանակցային գործընթացը ուղղակի փակուղում է գտնվում, եւ իշխանությունների քննադատողներն ասում են, կա վստահության զրո մակարդակ, եթե ոչ ավել, հա, իսկ որ իշխանություններին Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ, որոնք բանակցում են, կա վստահության զրո մակարդակ եւ նման պարագայում բանակցային գործընթաց շարունակել ուղղակի անհնար է, ինչ որ բանի գալը, հա, հայտարարի գալը։ Համաձայն եք, որ փակուղում է գտնվում բանակցային գործընթացը։ Գիտեք, ի՞նչ է, իսկ օնզեն աչքով կարելի է հասկանալ, որ եթե երեք կողմերից մեկը, տվյալ պարագայում Ադրբեջանը, եթե հայտարարում է հայերին իրենց համար մեկ թշնամի, եթե օր չկա, որ չսպառնա ռազմական լուծման գնալու, չսերմանի ատելություն հայերի նկատմամբ, Սաֆարովի դեպք եւ այլ եւ այլ, ապա ակնհայտ է, որ այդ պայմաններում չի կարող լինել առաջընթաց բանակցային գործընթացում։ Դա այնքան հասկանալի է, որ այս պարագայում խոսել երկու նախագաների մասին ուղղակի տարօրինակ է։ Խոսքը գնում է հենց Բաքվի մասին, եւ պատահական չի, որ նույնիսկ միջնորդները, որոնք միշտ փորձել են խոսել ոչ հասցեագրված, ընդհանուր արդեն կրակվում, Մամիձյարովի հետ հանդիպումից հետո ստիպված ուղղակի մատնանշել են հասցեատերին, ասել են Ադրբեջան, այսինքն ինչի մասին խոսքը, ինչի մասին է խոսքը, նույնիսկ այն մարդու համար, ովքեր
ով խորացած չի, ակնհայտ է ով է հանդիսանում խոչընդոտը բանակցային առաջընթացի համար։ Սա ձեր հարցի մի մասի պատասխանը։ Երկրորդ մասը, եթե այդպես է, ապա ինչ իմաստ ունեն բանակցությունները, մոտավորապես դա երթելի ասացա։ Այլ ընտրանքը ցանկացած բանակցությունների դա պատերազմ է։ Հասկանալի է, խնդիրը նա չի, որ հայկական կողմերը վախեցած են։ Ոչ, ամենևին դա չի։ Բայց մյուս կողմից, այդուամենայնիվ, կա միջնորդների խումբ, ընդ որում այդպիսի հեղինակավոր միջնորդներ որևէ հակամարտություն չի ունեցել։ 5 ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներից 3-ը հանդիսանում են միջնորդ։ Դրանից ավելի հեղինակավոր միջնորդական խումբ։ Եվ այդ միջնորդները ունեն 2 առաքելություն։ Մեկը նպաստել, որ կողմերը գան համաձայնեցման, համաձայնության։ Եսը պահպանել խաղացումը։ Այո։ Այդ 2 մանդատն է։ Եթե առաջինը չի իրականանում Ադրբեջանի պատճառով, ապա երկրորդը խաղաղության պահպանումը, դա մնում է, մնայում իրենց, այսպես ասած, առաքելության մեջ, և ավելին, ամրապնդումը զինաթաթեր ռեժիմի և վստահության մթնոլորտի ձևավորումը կնպաստի նաև այն խնդրի լուծմանը։ Եվ ուշադրություն դարձրեք, համանախագահների վերջին այցից հետո իրենց հայտարարության մեջ ինչ է ասված, ըստության 3 կետ է, առաջին իրենք ֆիքսում են, որ իրենց առաջարկությունները վերաբերում են հենց զինադադարի ռեժիմի ամրապնդմանը, և դա շատ տրամաբանական է։ Եթե դա չի ամրապնդվում, ապա ինչ վստահության մասին է խոսքը։ Այնպես որ բանակցային գործընթացը գնում է իր ֆոնով, բանակցային գործընթացի հիմ համար մեկ խոշնդոտը հենց Ադրբեջանն է, իր ամեն ինչ կամ ոչինչ մոտեցումը, և ավելին, այդպիսի իրավարքագծով գնալով Ադրբեջանը հայտնվում է ինքնամեկուսացման պայմաններում։ Սա է իրավիճակը։ Եթե ինքը դա համառորեն շարունակի, ապա ես կարծում եմ, որ անխուսափելի կդառնա արդեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջազգային ճանաչման գործընթացը։ Սա է իրականությունը։ Ու մենք չի, որ պետք է հարց բարձրացնենք, որ Մինսկի խումբը իրեն սպառել, ինչպես ասում են ադրբեջանցիները, կամ պետք է այնտեղ Թուրքիա էլ ներգրավել։ Սա ընդամենը փորձեր են այսպիսի հայտարարությունները Ադրբեջանի կողմից լղոզել այդ կումբը, լղոզել այդ մանդատը, որը իր համար զսպաշապիկ է։ Պարոն Քոչյան, և վերջին հարցը, մենք մտանք Եվրասիական տնտեսական միություն, մեզ բոլոր պաշտոնյաները ասում են, որ սա մեր տնտեսության զարգացման հիմքն է, և այլն կզարգանա 150 միլիոնով չուկան, և այլն, դու գիտեք, այս բանավեճեն ձեր մոտով էլ անցել, հետևել եք հասարակության մեջ 1 տարի շարունակ, բայց տպագրվեցին տնտեսական վերջին ցուցանիշները, և եթե չեմ սխալվում 28% արտահանման անկում։ Հունվարի 1-ից այսօր։ Սա ինչ-որ բան խոսում է, թե չէ։ Նախորդի նկատմամբ, նույն ժամանակահատվածի։ Ես հիմա կդժվարանեմ պատասխանել։ Չէ, եթե այդպիսի թիվ կա, դա պետք է լուրջ ուշադրություն դարձնել։ Քանի որ մենք մտել ենք Եվրասիական տնտեսական տարածք, ապա այնտեղ արտահանվող ապրանքները չեն մտնում արդեն արտահանման այդպես սանդղակի մեջ։ Այո, բայց այնուամենայնիվ բացասականը շատ մեծ է։ Չէ, մի հատ հասկանանք այդ դեպքում ինչու է կայանում բացասականը, որովհետև չի կարող, որ ասենք թե առևտուր է նվազի ինքնին։ Եթե խոսքը վերաբերում է ինչ բանով են գնում, որ ցուցանիշներով, դա էլ խնդիր։ Պաշտոնյաները մեթոդոլոգիական։ Համենայն դեպս մի բան ակնհայտ է, եկեք դա համաձայն ենք, որ եթե դու ավելի արտոնյալ պայմաններում կարող ես քո ապրանքը ոչ միայն իրացնել ամբողջ 180 միլիոնով շուկայում, այլ նաև այնտեղ հիմնել քո, ասենք թե, ֆիլիալներ, ընկերություններ, և այլ և այլ, շատ ավելի արդեն բաց պայմաններում, առանց լրացուցիչ խոչընդոտների, ապա բնական է, դա մեր համար շատ լուրջ հնարավորություն է տալիս զարգացնելու մեր առևտրատնտեսական հարաբերությունները, և ավելի մեր առևտրի ծավալը մեծացնելու։ Արդեն ամեն ինչ կախված է մեր ներքին արտադրողից, որովհետև եկեք մի բան պատկերացնենք, էլի հասկանանք, ստեղ մենք լուծել ենք, ես խոսում եմ արդեն որպես ոչ թե տնտեսագետ, որովհետև դա իմ ոլորտը չի, ես այստեղ մասնագետ չեմ, ես խոսում եմ որպես արտգործնախարարության ներկայացուցիչ։ Ադրբեջանի հիմնական քաղաքականության մեխը, մեխերից մեկը կայանում է նրանում, որպես է շրջափակել Հայաստանը, մեկուսացնել, այդ թվում առևտրատնտեսական հարաբերություններից, փորձել տնտեսությունը այսպես ճնշած պահելով ծնկի բերել։ Մեր համար շատ կարևոր է ցանկացած կայ, որը նպաստում է, որպեսզի քո առևտուրը, քո
առևտրատնտեսական հարաբերությունները ավելի ջուրին տեղի ունենան։ Այդ տեսակետից մեր անդամակցությունը Եվրասիական միությանը հենց քայլ է ուղված այդ իրենց փորձերին մեկուսացնելու Հայաստանի տնտեսությունը, նվազեցնել այդ աստեցությունը։ Այդ տեսակետից ես համարում եմ չափազանց կարևոր։ Ցուցանիշները մխիթարական չեն։ Չգիտեմ, ստեղ թող մասնակետը պատասխանի այդ ցուցանիշների տակ ինչ է, որովհետև ես բացառում եմ, որ ընդհանուր ծավալը կարող էր անկում ապրել։ Ինչի հաշվին է դա, ոնց են դա հիմա հաշմարկում, դա ուրիշ բան։ Կարող է պատահի, որ այն ինչ որ գնում է Եվրասիական տնտեսական միության տարածք, կարող է չի համարվում արտաքին, չգիտեմ, որ ցուցանիշում են, ցուցանիշներով են հաշվարկում։ Դա թող մասնագետը պատասխանի, կամ ես պատրաստ եմ Պետրոս ջան ծանոթանալու պատասխանել։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան։ Խնդրեմ։ Շնորհակալություն, մենք զրուցում ենք արտաքին գործերի փոխնախարար Շավարժ Քոչարյանի հետ, կհանդիպենք ստացություն. Thank you.